Հրապարակ օրաթերթը գրում է. «Գյումրիում տեղի ունեցած ընտրություններից հետո մարդիկ շունչը պահած սպասում են Մարտուն Գրիգորյանի որոշմանը։ Եթե միանա Վարդան Ղուկասյանին, կհաղթի ընդդիմությունը, չմիանա՝ ՔՊ-ն»։ Հրապարակի լրագրողն այս պահին Մարտուն Գրիգորյանի շտաբում է։ Լրատվամիջոցի նկարահանող խումբը գնացել էր նրա տեսակետը լսելու եւ հասկանալու՝ ում է նա նախապատվությունը տալու՝ ընդդիմադիր թեկնածուին, թե ՔՊ-ական Սարիկ Մինասյանին, եւ ինչ քաղաքական զարգացումներ են սպասվում Գյումրիում։ Պարզվեց՝ Մարտուն Գրիգորյանն իր շտաբում չէ, ավելին՝ նրա թիմակիցներից որևէ մեկը չկա, որ մեկնաբանություն վերցնեն։ Արդեն շուրջ 40 րոպե Հրապարակի լրագրողը գտնվում է այնտեղ, սպասում է ավագանի անցած թիմի ղեկավարին։ Հիշեցնենք, որ ավագանի անցած ուժերը եւ թեկնածուներն արդեն իրենց տեսակետը հրապարակել են, հայտնել են, որ պատրաստ են համախմբվելու։ Միայն Մարտուն Գրիգորյանն է մնացել, որ չի հայտնել իր դիրքորոշումը։ Առավել եւս, որ իր դիրքորոշումից է կախված՝ ՔՊ-ն Գյումրիում կմնա իշխանության, թե կզրկվի իշխանությունից։